Հայր ազգանության մեջ մատենակության մեջ գոչվեր են դևեր, այսօր դևոր ասենք ինչ կհասկանանք, հա, սատանա, դևերը սատանաներ են, պայման չէ, հսկա հսկաներ, բայց նաև հսկաներ, բայց չարուժեր են, չարեն քրիստոնեության մեր ընկալումներով չարեն, միշտ էր Մաշտոց իր հաջախաբատում ջարդ գործի մեջ կսևոր դևերը կլան բարի և չար, այո, գան բարի դևեր, գան չար դևեր, ինչ մի ռոպե, դևը ով ֆրանսեր են գիտիստը, դևը ֆրանսերենում դարձել է դյո, դյո, աստված կնշանակ է, ինչպես եղավ դևը, աստված է անդեղ, մեր մոտ սատանա է, դևը երկու հնչուն ունի, և երկբարբարը կարող ընչել յո, դը յոն դյո է, այո, ուրեմն դյոն աստված է ֆրանսացի համար, ոնց եղավ մեր մոտ, սատանա դարձավ, չար դարձավ, թյուրիմացություն է, այնը որ երբ որ չես զանազանել, զանազանել չես գիտեր չարը բարից, ինչպես այսօր ամբողջ մարդկությունն է, լավը վատից զանազանել չենք գրնար, ադոր հետևանքով այլ բոլորը դարձել են սատանա, դև, չար հեշտակ, նաև մեր առասպելներու և մեր մատենակության մեջ գոչված են այլեր, այս հրեշտակազումները գոչված են այլեր, մենք այլը ասելով ինչ կհասկանանք այսօր ուրիշ չէ, բայց ժողովրդական խոսակցություններու մեջ գա մեզանից լավերը հասկացողություն, մեզանից լավերը, մարդ արարածից լավերը, դրանք դիեզերատիններն են, տրկախոս հայերի մեջ գա էյլեր, այլերը դարձերը էյլեր, այլերը դարձերը էյլեր, հայերեն թարգմանությունը թուրքերենի մեզանից լավերը կնշանակ, միշտ էր այլը եբրայերենում, արաբերենում դարձերը էլ, էլոհիմ և այլն, էլը այլն է, նույն բառն է, էլը էլոհիմ, էլոհիմը հոգնակի ձևն է, էլի, այլերը կնշանակ, ուրեմն խնդիրներ ունենք մենք, մարդկությունը, ոչ թե մենք մեր խնդիրները գլուծենք, մենք գիտենք ոնց գլուծենք, բայց ամբողջ մարդկությունը խնդիրներ ունի լուծելու, կոչվել են նաև քաչկեր, քաչանց դոն և այլն, սրանք հսկաները են նույնպես, մենք դեր ունենք Հայաստանի տարածքում քաչանց դոն, չէ, քաչանց դոնների, այո, գոչվեր են նաև ուրնավորներ, ուրնավոր, այսօր մենք հայերեն չգիտենք, ափսոս, ուրնավոր ինչ կնշանակ, այդ ուրը ինչ է, դիեզերական օվկիանոս կնշանակ, դիեզերական օվկիանոսի հոսող ջուրը, դա ձիրկաթինն է, ուրնավորը ձիրկաթինից եկած կնշանակ, ահավոր ձևի բոբիկացել ենք ժողովուրդ ջան, սկայորդիներ, մեր պատմության մեջ գա սկայորդի, ով գա սկայորդի, Տիգրան Երվանդյանը սկայորդի տղան էր, չէ, սկայը ինչ կնշանակ է, որդին գիտեք, սկայը ինչ է, հսկա կնշանակ է, չէ, ոչ, հսկան հենց հսկայորդի կնշանակ է, հսկան ինքը առանձին վերցրած հսկայորդի բարին զուկապանն է, հոմանիշն է, սկայը անգլերեն ով չգիտեր ստեղ, երգինքն է, սկայորդի կնշանակ է երգնքի որդի,
دستمه کورن کنم. اورشنه را یرن کن ایم آسون ور یرن کن. ایت ورتینر آسون ورتینر یوهر. میشتر میر بات میتیان میچ سکای ورتینر گان. یرن سپات میتیان میچ چکان ات بیسی بانر. گوشفلن نایف سورنا پانر. سورنا با. سورنا با. اوریه دا گپس. Elin Uri'yi de vermez. Amin entebiz. Uri, Dezeragan, Ovgen Rossi, Hoso, Ciri, Aysinkın, Zirkatini, Sermer, Bortiner, Gönüşeragi, Nün, Nün İmastuğuni, Urnavor, Ev, Surnap. Ayrıca Ortner, Ays, Dezerki, Dezerken, Yakazlarım, Goçeren, Angelner, Hreştakner, բայց մեզ համար հրեշտակ չէին, նրանք մեր ոմք էին, մեր բաբաներն էին, ասպես, ինչու հրեշտակ պիտի կոչեմ ես իրենց, ով իր բաբային աստված կոչեմ, իմ բաբան է հեղտը, աստված չէ, ոչ էլ հրեշտակ չէ, ինձ համար իմ բաբան է, իմ հայրն է, Սուրբ Կրոց մեջ, անոնք երբեմն նույնիսկ վերանվանվեր են ասվածներ, փոխարինելով դև բարին։ Դևը երբ որ շարքից դուրս բերեցին դևեր, դրան փոխարեն պիտի մի հատ ուրիշ բար օգտագործեին, սկսեցին կոչել ասվածներ։ Միշտ էր նրանք ասվածներ չէին, ասված մի հատ է, երկու հատ չկա։ Ինչ որ է։ Ուշադիր լսեք այս մասը, Ասվաղաշունչ Մադյանը անոնց ընդհանրական անունով, նրանց ընդհանրական անունով, կոչվեր է Եվանգել, արաբերեն ինջիլ, անգելը ինջիլ է արաբերենում, կամ ինգիլ եգիպտական արաբերենով, ինչը մատնանշում է, կմատնանշ է իրագունքը, այսինքն, Սուրբ գիրքը ինչու Եվանգել բիլի կոչվեր։ Սրադակ մեծ կախնիք է։ Այսօր մեզ համոզում եմ, որ այդ Սուրբ գիրքը Աբրահամի սերունդի գրածնա, հրյաների գրածնա։ Հասկանում եք ինչ է, Սուրբ գիրքը հայկական չի, հրյականա։ Սա մեծ պատերազմի բանալիներից մեկն է, որ հասկանանք թե ում դե մինչ են կալ։ Ուրեմն անհետե թե ասվաղաշունչի հեղինակությունը վերագրել որև է երկրածին մարդ արարածին։ Անհետե թե նրանք դիեզերածին էին և այդ կրքերը գրեցին մեզ համար որբես առաշնուրդող խորորդադու գրքեր։ Ժամանակ մի հետո անոնք Սասնա լերներ են դեզերատինները, իչեր ու հաստատվեր են անոր հարավային պեշերուն, այդ հրուրուն համադարած օգյանոսի ապին և իրենց նստավայրը անվաներ են անգեղդուն։ Անգեղդունը այս տարածքում է անգելում, այսինքն Սասնա լերներն են չէ վերևը, լերներ են իչեր են այստեղ ստեղծեր են անգելդունը, այստեղ ինչ կա էգիլ, և կենտրոնը կոչվել է անգեղ, անգեղ տան կենտրոնը կոչվել է, այսին մայրակա կոչվել է անգեղ, աղաբաղվելով դարձել է էգիլ, աստեղ եթե կարող է կարտալ, էգիլ, ուր հասանք, գիտեք շողորջը, մինչև իգիլ հասանք, մինչև իգիլ հասանք, տերորիստներին հասանք, դեսեք թե ոնց են մեր սրպությունները, մեր բաբերի ժարանգությունը
սեփականացնում եւ դարձնում եմ չարի բուն, չարի ներգաղություն։ Հրեշտակը ինչպես կարող է դառնալ չար տարածող, չարիք տարածող։ Սա պատկերացնում եք ինչ ահավոր ծաղրանք է մեր պատմության եւ անցյալի դիմաց։ Հիմա մի փոքր մի բան էլ ներգրավենք կապված անգերդան հետ եւ նոր այսօր երևի փակենք մեր դասախոսությունը շարունակելու համար հաջորդ անգամ։ Ուրեմն, ով ծանոթ է համաստեղությունների սիմբոլների, մարդկությունը ընդհանրապես համաստեղությունների սիմբոլները մոռացել է կամ չգիտի, բայց 12 կենդանակերպերը, որոնք համաստեղությունների մաս են կազմում, այդ կենդանակերպերի սիմբոլները գիտեն, խորհրդանիշները գիտեն, ասենք ջրհոսը գծերեն ասպես, առույծը առույծը, մեկ խոսքով, այո, գույսը, մյուսը, մյուսը, ամեն մեկը իր խորհրդանիշը ունի, այդքանը գիտեն, մնացածը, մնացածի մասին մոռացել ենք, չգիտենք, բայց եգիպտական փարավոնները, այսպես ձերկերը ձալած, մի ձերքին մի բան, մյուս ձերքին ուրիշ բան գրած նկարված են բուրգերի եւ այլ եգիպտական համավարերի մեջ։ Ինչ են գրում իրենց ձերքին, գոնե մի հատը գիտեմ ես, այս որ գնեցնեք այստեղ, այս նշանը սիմբոլիկա, սա կներկայացնե անգղ համաստեղության խորհրդանիշը, անգղ համաստեղությունը, որտեղից եկել են անգելները, գնայք ինչերի հասանք, մինչև ուր հասանք, դիեզերական ինչ բարձունքների հասանք, անգղ համաստեղության խորհրդանիշն է սա, իսկ այս խորհրդանիշը հաջորդ նկարդիր, երբ որ գիսենք այսպես մեջտեղը, դեսակ գիսվածը, այս տեսակ անգղ համաստեղության խորհրդանշի կեսն է, արևմտահայերը գիտեն այս ինչ կնշանակի, չպաղտապար արևելը հայերը ջնջել են իրենց գիտակցությունից, վերացրել են իրենց գրառություններից, արևմտահայերը փոքրատար գ դարը այսպես են գրում մինչև հիմա, գնացեք Բոլիս, գնացեք Բեյրութ, գնացեք, չգիտեմ, միգուցե Հալեբ, տեսնեք, որ այս դարը օգտագործվում է որպես գ դար, փոքրադար, մեծադարը գլխի նման է, գլոր է, փոքրադարը սա է, եւ ցույց է տալիս անգղ համաստեղության դատքը, խնդրանալի բաները սա։ Հետո ասում ենք, այսինքն այսօր մենք արդեն տեսնում ենք, որ իսկապես համաստեղությունները մեր Այգուբենի պատկերներն են, կամ հակառակը, մեր Այգուբենի պատկերները համաստեղությունների խորհրդանիշներ։ Սա եգիպտոլոգներն են, ես չեմ ասում, սրա այդ նախորդը հելը, այս նգարի անունը եգիպտոլոգն է, կոչում են սրա նգար անունը անգղ բառն է, ղն չեն կարող անում գրտել, անգղ բառն է, ես չեմ օրին, ձանից չեմ օրնել, անգը նույն անգղն է, և ցույց են տալիս փարավոնները, որ իրենք այդ համաստեղությունն եկած մարդիկ են, անձեր են, տեղացի չեն, այսինքն երկրածին չեն, դրա համար են գրում, ցույց տալու համար իրենց ծագումնաբանությունը։
Este e echip to sinch gorzuneng. Բայց ով սասնա ծրերը մսրամելիքների դեմ գրվեց, չէ՞, ուրեմն կապ կա, ուրեմն արաբական առասպելը, ինչի համար մենք գ դարը նաև գլոր ենք նկարում, մեծադարը, որովհետև կնշանակե գլուխ և գլխավոր, գլուխ և գլխավոր կնշանակե, իսկ փոքրադարը ցույց կտա այդ գլխավորը ով լինելը, անգղ համաստեղությունը, Սուրբ գիրքը գրողները իրենք եղած են, ես չեմ եղած, ոչ էլ Մովսես Մարգարեն է եղել, ոչ էլ Աբրահամն է եղել, անգղ համաստեղությունից, եկողները իրենց հետ բերել են, գրել են մեզ համար, ով որ Սուրբ գիրքի դեմ բան է խոսում, թող մի հատ կշրադադի, հետո խոսի, ճիշտ է, ես չեմ ասել, որ Սուրբ գիրքը եղածին պես, ոնց որ մեզ հասել է այսօր, կուրդան քալած յուղի դեղ, որովհետև մեջը, չարերը այդ դևերը, այնքան բան են փոխել, ձևափոխել, աղավաղել, որ դրանք մաքրելու խնդիր ունենք մենք, ճիշտը տեսնելու իրական ավետարանը կամ ասենք թե աստվածաշունչը մեջ են հանելու, զդելու խնդիր ունենք մենք, բայց երբեք չհանձնել մեր թշնամիներուն, մեր բաբերի ժառանգությունը, սա շատ կարևոր բան է, ինչ որ այսօր դուրները չկար, մերը չէ ասում ենք, մերը չէ, ես Երևանից էլ վաղը պիտի հրաժարվինք, մերը չէ պիտի ասենք, աման շարա էլի, ամպես որ պետք է աչառուշ լինել և հաջորդ նկարը, հա, դրել ես արդեն, ուրեմն սա էլ ներկայացնենք ու այսօր ավարտենք, արաբական առասպելներեն կդեգանանք, ծուլն արարել է ետք, արարիչն ասված յոթնաշերտ զմրուխտյա բյուրհակարը արարեց, ուրեմն ծուլն արարել է ետք, երկնքի մեջ եղած է, չգիտեմ ինչ է ներկայացում իրանից, բայց ներկայացված է առասպելով, որ զմրուխտյա յոթնաշերտ քար էր, Վահագնը, որ երկրի ցամաքի կազմավորողն էր, գսե հիմա այդ քարից մի կտոր, երկնքի այդ քարից մի կտոր բոգեմ, մեծացնեմ, դնեմ ծուլի ոտքերի դակը, որովհետև ծուլը բողոքում է, որ ես սկում եմ, ջրի դակ եմ սուզվում, դակս հենարան չկա, ասում է այդ քարը կտնեմ ոտիտ տակ, գհենվես այդ քարին, և այդ քարը մեծացում, դնում է ծուլի ոտքերին դակ, այդ քարը բյուրեղյա ագնակարը հայկական աշխարհագրական որպես անուն կոչվում է բյուրակն, բյուրակնյան լեռնը, անունը դրված է, առասպելը և սա նույն իրար համապատասխան բաներ են, մենք պարզապես բյուրակնյան լեռները կոչվում ենք, շատ աղբյուրներ կան ընդեղ, դրա համար բյուրակն են կոչվում, միայն այդպես չի, և շատ հետաքրքիր է, որ այդ բյուրակնյան լեռները, այստեղ նկարը տեսնում եք, պատկերում են հաջորդ կենդանակերպի պատկերը, ծուլը, երկորյակը հետո գալիս է, մենք արևմտահայերեն ասում ենք խեչափառ, դուք խեց գետին եք ասում, խեչափառ, իսկ դուք ասում եք խեց գետին, նայեց եք պատկերին, ես չեմ նկարել, այս աշխարհագրական նկար է, Աստված է նկարել, եղբայր, Աստված է նկարել երկրի վրա, ուղագիորեն խեց գետինի նկարն է, իրա, դես երկու թաթերը, չէ, ջանկերը, այսպես ասաց, և փորը և բոչերը, բոչի մասը,
є чемна гараз. А сону гараз наса. Ес кардеса казмогнери іренк єркрабан геологнерен. Ес песасац єв іренк лернері барцутюннери хамемат нагарелен кардеса. Ис ес мечіц ханелем іра урвагы церете інки іранец інче нергаз. А самі кичі арге хаватки хнтир унем ес. Че біде хаватам ім Քթածոյի իրականության եւ դուրս է գալիս որ ճիշտ ուղղության վրա ենք։ Սա ներկայացում է Խեցկեդինը եւ հետաքրքիրը նաեւ որ հայերեն լեզվի մեջ երկու ձևով է Խեցկեդինը հիշատակվում։ Իսկ ինչու՞։ Շունը շուն է, բայց գատուն գատուն է։ Չէ՞։ Երկրորդ անուն չունեն, իսկ Խեցկեդինը երկու անուն, ինչի՞ համար։ Բաճար ֆանտաստիկ բանգասրա մեջ բաված։ Մենք այսօր ռուսը ասենք, ասում է չլավեկ, որը հետո չլավեչսկի կնալ կյադա, չյա դառնում։ Չլավեչ, չլավեչ ի՞նչ կնշանակի։ Չլավեք, չլավեչ։ Ի՞նչ կնշանակի։ Ազարումի բացատրությունն են, բայց բոլորն են ոչ արդարացված, ոչ արդարացված, չելոյի հետ են կապում, չլենի հետ են կապում, ես իմ ինչերի հետ են կապում, բայց արդարացում չունեն։ Բայց որ դուք իմանաք լեզվաբանական մի տարադարության օրենք, հայերենի, ռուսերենի, վրացերենի չիերը, հայերենի ցիերն է։ Երբ որ չլավեքը դարձնում ես չլավեչ խորոված ձևի մեջ, դառնում է հայերեն ցլավեց, վեցերորդ ցուլա դառնում։ Այդ ի՞նչ ցուլի մասին է, քիչ առաջ ասեցին ցուլը ներկայացնում է երկրի դիրակալ, վեցերորդ դիրակալի մասին է խոսքը գնում։ Այդ ո՞վ է այդ դիրակալը, հետաքային դրանք անդրադառնանք։